Տեղեկատվական տեխնոլոգիաների բնագավառում Հայաստանի Հանրապետության նախագահի ամենամյա պարգևների մրցույթն անցկացվել է Գյումրիում։ Մասնակցել են Գյումրու ֆոտոն և Էվրիկա վարժարանների սաները։ Արման, ո՞նց ես։ Արմանը Վանաձորից է եկել Գյումրի, առաջին անգամ է մասնակցում այս մրցույթին։ Կրթական պարգևների շնորհման կոմիտեի նախագահն ասում է, մեծ ոգևորությամբ են հանդիպում մասնակիցների հետ։ Այսօր առանձնակի տրամադրությամբ ենք եկել Գյումրի, որտեղ Գյումրի և Վանաձորի աշակերտների հետ հանդիպումները միշտ մեր տրամադրությունները բարձրացրել են։ Քննասենյակից դուրս եկածներին դրսում ընկերներն են սպասում անհանգիստ են։ Մտածելու ժամանակ էին տալի։ Քաղաքականություն, տնտեսություն, համաշխարհային անցուդարձ, միջազգային կարևոր իրադարձություններից մինչև անձնական նախասիրություններ, հարցադրումները չունեն մեկ ընդհանուր սկզբունք, մասնակցից չի պահանջում առարկայական գիտելիքների մեծ իմացություն, առաջնային ընդհանուր աշխարհայացքն է։ Փորձում ենք բացահայտել իրենց տարբեր կողմերով։ Երեխեք ինչ զարգացածության աստիճանն են, ինչ հետաքրքրություններ ունեն, ինչու ոչ, ինչպիսի քաղաքացիներ են մեծանում կամ արդեն մեծացել են, նայած ուսանողա թե աշակերտ։ Երկրորդ տարին է ու հույսն է, որ փորձեն ինձ կօգնել այս տարի ավելի լավ հանդես գալու ու առանց ինչ-որ լարվածության կամ վախերի պատասխանելու բոլոր հարցերին։ Մրցույթին մասնակցելու իրավունք ունեցող կրթական հաստատություններն են ընտրում մասնակիցներին, յուրաքանչյուրը 10 ներկայացուցիչ Գյումրիից ամենամյա այս մրցանակաբաշխությանը մասնակցում է ֆոտոն վարժարանը։ 6 տարի անց մեջ միայն մեր վարժարանից տարվա լավագույն աշակերտ ճանաչվում են 2 աշակերտներ։ Մյուս դպրոցներից, միս մասնակից դպրոցների թիվը 7-ն է այս տարի, մյուս դպրոցներից 1-ական։ Արսենն արդեն 3-րդ տարին է մասնակցում մրցույթին, ասում է, այս անգամ հաստատ հաղթելու է, շատ է ուզում նախագահի ձեռքից մրցանակը ստանալ։ Մրցանակը դե հիշողություն է, բայց ընդհանրապես, եթե օրինակ ինչ-որ դեպքում հավասար պայմաններում 2 լինեն, նախապատվությունը քեզ կտան որպես լավագույն աշակերտ։ Նման փորձ պարզվում է հանձնաժողովի անդամներն ունեն, Լիլիթ Գևորքյանն ասում է, Հայաստանում չէ, սակայն արտերկրում նախագահի մրցանակ ունեցող հայ դիմորդին առավելություն տալիս են։ Դեպքեր ենք ունեցել, երբ երեխաները դիմել են արտասահմանյան բուհեր և այնտեղ այլ հավասար պայմաններում այս ամեն ինչը հաշվի է առնվում, որն նախագահի կողմից տրված մրցանակը դա միշտ գնահատվում է, դա կարող է, ասում եմ, լրացուցիչ բալեր չի տալիս բու ընդունվելուց, բայց այլտեղ, այլ հավասար պայմանում նշանակում է այս երեխան իր գիտելիքներով գնահատված է եղել արդեն։ Ընդհանուր առմամբ մասնակցության ցուցանիշը վատ չէ, ասում է կրթական պարգևների շնորհման կոմիտեի նախագահ Սինոպսիս Արմենիա ընկերության տնօրեն Հովիկ Մուսայելյանը, սակայն ասել, թե յուրաքանչյուր տարի ավելի մեծ արդյունք է արձանագրվում, ճիշտ չէ։ Տարիներ են եղել, ուղղակի ֆանտաստիկ արդյունքներ են եղել։ Տարիներ կան, որ այդպես չի։ Այս մրցույթի արդյունքները նաև մեկ կարևոր բացահայտման հիմք են հանդիսանում, Հովիկ Մուսայելյանն ասում է, ավագ դպրոցի ինստիտուտը կարելի է համարել կայացած։ Այս 10 տարվա մեր հարցազրույցների արդյունքները ցույց են տալիս, որ ավագ դպրոցի աշակերտները շատ ավելի պատրաստված են, քան նախկինում, երբ ավագ դպրոցը չկար։ Ընդհանուր առմամբ մրցույթը նպաստում է հեռանկարային երիտասարդների բացահայտմանը, նաև նպատակ ունի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտ ուղղորդել համապատասխան գիտելիքներ ունեցողներին։ Արդյունքների ամփոփումից հետո հոկտեմբերին կայանալու է մրցանակաբաշխությունը։ Յուրաքանչյուր հաղթող կստանա դիպլոմ, դրամական մրցանակ և տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը խորհրդանշող արձանիկ նախագահական նստավայրում անձամբ երկրի ղեկավարից։ Արմենու Հիմինասյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։